Գրված է, որ բանկային ոչ մի գործարք չեմ կարողանել, այսինքն նույնիսկ եթե գումար ուղարկեն ինձ օգնեմ, քանի որ ես կալանով որ կա, պետք է հաստանեմ բերդը։ Ես չեմ կարող ոչ մի գումար ստանամ, քանի որ աղջիկս Ֆրանսիայից միշտ ինձ գումարներ է ուղարկում։ Չեմ կարող ստանալ։ Նաև գույքս պետք է բնականձեն եւ բնականըս կալանքի տակ է սողացի ծնողին։ Ուր տանեմ։ Հիվանդ ծնողիս ուր տանեմ։ Զովացի մայրը, որ փողոց շպրտեն, սա է Հայաստանի օրենքը։ Ում համար է գնացել իմ եղբայրը պատերազմի ժամանակ, որ այսօր այդ զովացի ծնողին փողոց շպրտեն։ Ես ուր տանեմ այդ հիվանդ ծնողիս, 75 տարեկան։ Տղայիս դատապարտել են անհիմն, տունս խլում են, գույքս կբռնագրավել են, ես Հայաստանում մնամ, ինչ անեմ։ Հայաստանի փողոցներում թափառելու փոխարեն գոնե կգնամ Թուրքիա, Թուրքիայում կխնդրեմ մի ապաստարան, որտեղ ինստեղ կտան ապրելու։ Ես հրաժարվում եմ Հայաստանի քաղաքացիությունից։ Ես չեմ ուզում Հայաստան մնամ, այլտեղ չունեմ, անելու ոչ մի բան չունեմ։ Եթե բնականից խլում են, որդուս դուժում են մեկուսարաններում, այսինքն մեկ օր էլ կարող է նրա մահվան լուրը իմանամ։